Մասնակցությամբ մեղադրող առաքելանի դուժող Սինարյանի, դուժող ներկայացուցիչ Հովհաննեսյանը, Պաշտպաններ Սարգսյանի մերժման։ 2021 թվականի հունիսի 1-ին Երևան քաղաքում գրանցված դատական նիստում քննության արգելով քրեական բացված մեղադրանքի Հայկ Ալեքսանդրի Սարգսյանի ծնված 3 սեպտեմբերի 1984 թվականի Ստեփանակերտ քաղաքում մազգության հայ հայաստանի անվտանգության քաղաքացի ռազմական կրթության աշխատել է Երևանի քաղաքապետարանում որպես հասարակական կարգի պահպանության ծառայության պետական ամուսնացած խնամքի մինչև 14 տարեկան երկու երեխաներ տունում չդատված հաշվառված է բնակվող քաղաք Երևան Թումանյան փողոց 11-րդ շենք նկարան 14 հասցեն մեղադրվում է Հայաստանի Հանրապետության քրեական նախագահին 235-րդ հոդվածի առաջին մասով Եր 34-44 հոդվածի առաջին մասով Սույն քրեական նախագահ Կալանքի տակ եղել 2018 թվականի հուլիսի 11-ից մինչև 2018 թվականի սեպտեմբերի 10-ին որպես կանոնավորման առընդհանրական խափանման միջոց կիրառվել է գրել։ Դատարանը հաջորդեց Հայկ Ալեքսանդրի Սարգսյանի մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 120-րդ հոդվածի առաջին մասով Եվ նրա նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնել քրեական պատասխանատվության և պարգելու վաղեմության ժամկետն անցած խնդրի հիմքով։ Ճանաչել է հռչակել Հայկ Ալեքսանդրի Սարգսյանի անմոցունը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված անցանկի կատարման մեջ մեղսագրված առարկի կատարմանը հրամասնակցությունն ապացուցված չէ լինելու հիմքով։ Հայկ Ալեքսանդրի Սարգսյանի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառված գրավը վերացնելու։ Դատարաճի հնարինական ուժի մեջ մտնելուց հետո Ալբերտ Մահավրա-Բարյանի կողմից 2018 թվականի սեպտեմբերի 10-ին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի թիվ 900-013-2595-014 դեպոզիտ հաշվում վճռված 50 միլիոն հայդրամ գրավի գումարը վերադարձնել վերջինիս։ Իրանն ապացույց ճանաչված քրական գործընթացված 9 մմ տրամաչափի 742-1361 ինքնաշեն դրոշմված համարներով զիգզավար տեսակի P266 մոդելի ճանաչը հանձնել Հայաստանի Հանրապետության ոստիկանության։ Հայկ Ալեքսանդրի Սարգսյանից հոգուտ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի բռնական ձեր 8000 դրամ որպես դատական ծախս։ Դատավաճի հրկանալ հողոխարպել Հայաստանի Հանրապետության երեկին իչ քրական դատարան հրապարող պետրովնում ծիտում է կոսկրան։ Դատավաճի հաստանին է, դատավաճ հրավարինարում է ուղամերին կտրամադրում, պատրաստին է ուղպես ուժողը նայն կտրամադրվել ու չմեր դիմանում կարծան դեպ։ Դատական իստը այդ Հա, չեղած բանի համար ժողովուրդ ճանաչում է։ Բանտարսենտի գալիա ծիսը։